Բարև ձեզ, բարեկամներ, Բաց TV-ն է եթերում, Բաց TV-ն, որը այս օրերին հասկանալի պատճառով ավելի շատ աշխատում է ուղիղ կապ հաստատել Մոսկվայից Երևանյան մեր տաղավարի հետ։ Այսօր ապրիլի վերջին կիրակին է, ինչպես ասում են, և դա նշանակում է, որ մեր տաղավարում, այո, դուք չսխալվեցիք, հյուրընկալել ենք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Բարև ձեզ, Տիգին Հակոբյան։ Օրը բարի բոլորիս, Երևան Մոսկվա, օրը բարի։ Ցավ, ձեզ հետ վերջին շրջանում աշխատում եմ հեռավար տարբերակով, բայց ինձ համար միշտ հաճելի է ձեզ հետ շփվելը, որ տարբերակով էլ դա լինի, եւ քանի որ ուղիղ կապը հաստատվել է, ուզում եմ որ սկսենք մեր զրույցը իհարկե լուսնային օրերով, բայց դուք երևի մի քանի խոսք եք ասել Գառնան այս հրաշալի օրնակ այսօր Մոսկվայում Անձրևից հետո վար, լավ արև է բացվել և տեսնենք ինչ կլինի հետագայում։ Այստեղ ամպոտա, Երևանում ամպոտա, բայց շատ կտվի, ասել եմ, չէ կես, օրվա կեսը արև կանի, օրվա կեսը ամպոտ կլինի, այդ էլ հետաքրքիր է, հիմա քանի որ հաշվորդը դարել ավոր տատանվող, չգիտի որ կողմը գնա, ինչ անի, եղանակն էլ մարդու նման է, բայց այս մշուշուտ եղանակը մի քիչ տալիս է մարդկանց խորել, ավելի սիրո եղանակն էլ լինի, ավելի խորհեն։ Չգիտեմ, ինձ մոտ տենց է, ես սիրում եմ այս եղանակների, ինչի համար, որտև գիտեմ, այս մշուշից հետո արևա գալի, սպասում ես մի լավ բանի, իսկ արևից հետո ինչ է սպասելու, որ հիմա Անձրև կգա, չէ, անդադ վառում արևը, քեզ այդ կյանքն է, պետք է ապրես, գեղեցիկը տեսնես բնության։ Հիմա խոսենք լուսնային նորից, այսօր 11 օրեկան է լուսինը, եւ գտնվում է լուսինը կույս համաստեղությունում, մի քիչ ես ես կույս նշանին շատ անգամ ասում եմ քթի մազային շրջանն է սկսվում, եւ բոլոր կարելի ասել ձկների եւ կույսերի համար այսօր կարևոր է, երեքօր կտեվի լուսինը կույս նշանը, քթի ծակերը բաց են, ասել եմ, չէ, ժողովրդական պետք է խոսեմ, շատ ժողովրդավարի։ Այսօրվա սիմվոլը 11 օրեկանի խորհրդանիշը Վահաննա, Կրակի Վահանա կոչվում, թագնա, անկեղծության խորհրդանիշնա, մինատավրնա, որը համարվում է լաբիրինթ, որը մարդ պետքա հաղթի, հաղթանակի օր այդ Վահանով ինքը պայ ամեն թշնամիներից, բայց այնքան ազնիվ արդար պետքա լինի մարդը այսօր, ամեն օր ընդհանրապես համարվում է մաքրման օր, հատկապես որ հիմա խավարման միջանցքում են գտնվում, մայիսի 5-ի լուսնի խավարում կլինի, կանանց վրեն շատ ազդելու ու կասկածամտության օրը, պետք չէ այդքան կասկածել, լուսինն էլ ինքը էմոցիա է, տեզերական զորքերի պայքարի օր է գնում այսօր, սեռական էներգիայի ստեղծում, որը շատ կարևոր է, շատ, այդ սեռական այնքան կարևոր է, ամբողջ աշխարհը դրա վրա է, ծնունդի գաղափարն է, ֆաոսն է, ամբողջ աշխարհը, կյանքը հիմնված է դրա վրա, դա ծնունդի գաղափարն է, իսկ հիմա գնում անբավարարվածություն շատ շատերի մոտ, որը խնդիրները առաջացնում մարդու պսիխիկայի հոգեկանի հետ։ Հիմա դրանք անդրադառնամ, ես լուսնային օրը վերջացնեմ, ամենից հզոր լուսնային կենթանակերպի 11 օրեկանն է համարվում, միայն պատրաստված մարդը կարող է այս վիճակից դուրս գալ ու կարող է բացել տեզերական շատ գաղտնիքներ, որը դրական ազդա, վարակույր կա, այդ վարակույրը պետք է բացվի ու վարակույրից հետև ինչ կա, միայն ազնիվ, շատ ազնիվ ներքինից պետք է լինի ամեն ինչը, ինտուիցիայի զարգացման օր, եւ այդ գաղտնիքները կարող է բացել միայն 11 օրվա ծնված մարդիկ, լուսինը որ 11 օրեկան է, զգուշավոր օր է յուրաքանչյուր գործի համար, կույսնել այնքան զգուշություն տալիս, ինքան ճիշտ են, ինքան են, ես փորձել արդեն երկար տարիներ, հատկապես իմ համար, որ աշխատել եմ, իհարկե ես երբեք այցելուներին մոտ չեմ խոսում, որ մոլորակը որտեղ է, ինչ է, այսինքն նախորոք նայում եմ, բայց հիմա ինձ սկսել եմ եթերներում արդեն լուսնայինարից խոսել, փորձում եմ ամեն անգամ ու տեսնում եմ ինչքան ճիշտ է, սա չի համընկնում, պատահական չի, դա իրոքը տենց է,
տեսեք 11 օրը տալիս է Վահան կրակի բանան պաշտպանություն լաբիրինտոս, որ դու քո ինտուիցիայի, քո գաղտնիքների շնորհիվ, այսինքն իմաստության շնորհիվ դու կարող ես դուրս գալ, կույսն էլ հետ է տալիս, համբերություն մաքրում, որտեղ կույսի հիմնական ուժը, կորիզ այսպես ասած, համբերություն և մաքրում, սինտեզ, կույսը սինտեզ է, ինքը մաքրող է, և հողի նշանն է, ու ամեն ինչ ինչը պետք է մաքրի, ինքը բնական է, դու ունենա արմատներ, բնություն, հարկավոր է մաքրել, որոշ մաքրման գործողություններ անել, աստրալը մաքրելու համար, հիշում եք անցած հաղորդմանը խոսեցի, որ եթե մարդիկ լվացվում են գլուխ ձեռք առավոտյան, ուղեղն է պետք լվանա, այլ տեսեք եկավ էլ ընկավ այս օրը, որ ուղեղներդ լվացեք, մաքրեք, ձեր աստրալը մաքրեք, դրանք առողջ մտքերն են, ինչ տասեն կստանաս, որտեղ ուղեղը գլուխը դա ձեռքն հարկնա, ես կնտեղ զիբիլա միշտ հավաքվում, հետո սարդոստաներ են լինում, որը քեզ պետք չի, ոչ պիտանի իրեր, ինչը քեզ պետք չի, աթոռի ոտք, որ կոտրվելա, ճակած սահկաման, չգիտեմ ինչեր, գրքեր, փոշոտ, շորեր, հին, մենք ծում ենք ձեղնահարկ, հետո չգիտենք ինչ է դա լինելու, հետո այդ տանտերը, որ մահանում է, այնտեղ երիտասարդը մնմնա, ինչ պիտի անի, այնքան են ինձ հարց տալիս, ասում են, այսքան տատիցս, պապիցս իրերա հին մնացել, ալբոմներ մնացել, ինչ անեմ, ժողովուրդ ինքը սնոտիա պաշտա, հատկապես մեր հայրը, չնայած աշխարհն է այդպես, ու վախենում է ինչ-որ իր գցելուց, դրա համար էլ հարկավոր չի շատ բաներ առնել, որտեղ ինքը քեզ պետք չի գալու, եթե մի բանը ճակել ա, թրել ա, կոտրվել ա, պահել ես, որ ինչ անես, մի անգամից գցի, աղոտքների միջոցով ա մաքրում, անտրաների միջոցով ա ուղեղը մաքրվում, եթե մարդը չգիտի ոչինչ, ոչինչ, բայց եթե գիտի ու չի մաքրում, դա վատ ա, այսպես էլ կա գրած Սուրբ Գրքում, լավ է չիմանաս, չանես, քան իմանաս չանես, միգուցե սխալ ասեցի, սպասեք, լավ է չիմանաս անես, քան իմանաս չանես, այստենց հորա, թող ոչ մի լուրջ գործով չզբաղվեն, բաց հետել իմա մեր կորին թարսապտտվում, ամերը միջև մայիսի 15-ը կտևի, ոչ մի լուրջ կարևոր գործերով չզբաղվեն, բայց են գործերը, որոնք մարդի սկսել են և անավարտը մնացել, պետք է վերջացնեն, ովքեր փորձ չունեն, այդ օրը հարկավոր չի ծանրաբեռնվել, հարկավոր չի սուր գործիքներ վերցնել, մինչև անգամ հաց կտրել տանակով, հարկավոր չի ձեռքով, մինչալուցանում միշտ էլ հացը ձեռքով են կտրելու, ավելի ճիշտ է դա, սկսած գործ անավարտ չթողնել, վերջացնել, տանակ պատառաք հաղանգնելը դա լավ նշան չէ, միջատներին չկտնել և չսատկացնել, այդ օրը ծնված մարդիկ շատ ուժեղ են, անկախատեսելի են, ամեն մի բառ ինչ կարդում եմ հիմա ես հիշեցի արդեն, քանի որ ինֆորմացիան այնքան շատ է, ուզում եմ անդադ մեջ բերեմ մի բառ, հիմա 20 թվականի ծեսքում դեռ երկար տևող է և չգիտեմ ինչքան, անկախատեսիլ օրերը, տարիները սպասվում մեզ մարդկությանը, ու որ ինձ հարց են տալի, գնամ ես ինչ երկիր, գնամ ես ինչ մի բան, ինչ-որ ժամանակի տարողությամբ, ես չեմ կարողանում ոչինչ ասել, հաստատ գնա, այո գնա ես ինչ-որ, քեզ համար լավ կլինի, կգնա տեղում կորոշվի, ինքը կմնա թե չէ, ինչի, որովհետև ամբողջ աշխարհը հիմա քաոսային վիճակում, ամբողջ աշխարհը, ոչ մի երկրում հանգիստ խաղաղ չի, Եվրոպա կուզեք, Ամերիկա կուզեք, Ռուսաստան կուզեք, և աղետներով երկնային է տարերքները կա և պատերազմական վիճակը կա, դրա համար ես չեմ կարող ասել հաստատո, այո դու գնա Եվրոպա, հիմա ընտեղ կդառնաս ես ինչ մարդ, միայն խորհուրդս կտան գիտելիքի համար, եթե ուսման համար, առաջ գնալու համար ես ուզում երկիր փոխել, գնա, որտև գիտությունը ու գիտելիքի դարաշրջանը և տարիներներն այդպես է, ու 23 թվականի, քան որ ամբողջ աշխարհում մեծ, շատ մեծ փոփոխություններ, ամեն ոլորտը մեծ փոփոխություններ է սպասում, սկսվել է արդեն մարտի 8-ից, և գնում է, ու երկար կտևի, ամարա 2.5 տարի, ինչքան կարող է մարդ գլուխը պետք է գիտելիք մտցնի, ինչքան կարող է,
Այսօրը լավ է անոթների մաքրման համար, քարեր այսօրվա կրակի օպալնա, սերտոնիկնա ու կրավավիկը։ Ես քարի, քանի որ այդ գրականությունը որտեղից ես հանում եմ, սլավարոն եմ, ռուսերենա, ես չգիտեմ, հիմա ինտերնետում կա գրած, քարերը հայերեն կարող են գտնել։ Եթե կուզենան հայերեն չնած, մենք բոլորը սովորել ենք, սենց ռուսական անուններով ենք ասում։ Լուսինն է այսօր կույս համաստեղություն ավելի զզվող օր, ոնց որ մարդիկ զզվեն ամեն ինչից, հիմնականը կերակ ունենան, որտեղ կույս ինքը սնունդ է, այսօր աղիներն ավելի խոցելի են, ինֆեկցիաները շատ կլինեն, մանդրանալ, ոչ մի բանի շուրջ հարկավոր չի մանդրանալ, ճղճին բաներս այդ հարկավոր չի, տենց օրան նաև սրիկայությունների անելու, որովհետև կույսին այսպես ասում, միայն կույսը գիտի ինքը ինչ ա ուզում, իրա մտքին ինչ է, միայն ինքը գիտի, ուզ չգիտես իմա մտքին կույսի ինչ ա, իրանք շատ լուր են, լուրեն ու համբերատար են, այդ համբերությունն իրա զենքն ա, բայց չգիտես ընդեղ ինքը այդ համբերության լռության մեջ ինչ ունի, ու քանի որ սանիտարա կոչվում, սինթեզող մաքրող, հոգին պետք է մաքուր լինի, որ ինքը աղիների խնդիր չունենա, կույսի հակառակ դիմացին նշանը ձուկն ա, իսկ ձուկը ֆինանսն ա, գլխի մեջ միայն փողն ա ընդ խոսելու, ձուկն էլ օրենք ա և օրենքի փող ա, նաև միստիկ նշան ա, գիրք ա, արհեստ ա, արվեստ ա, այդ ոլորտով կարող ա ինքը աշխատի, բայց բառը ասեմ, ավանտյուրնի ձևով չանի, որտեղ ավանտյուրաները, հիմա կեղծիկները հանցագործությունների բացահայտում է տալիս, սկսվել ա դա արդեն, այս կենդանակիր պիտակն այդ լուսինը, որ գտնվում ա կույս համաստեղությունը, ավելի դետեկտիվներ, այդ մարդիկ դետեկտիվ, նման մարդիկ են ծնվում և քննիչներ շատ լավ կարող են լինել, աղիների վիրահատում այսօր չի թույլատրվում, մաշկի հետ կապված ինչ խնդիրներ կա կարող են այսօր հետ բուժեն, լարթի մաքրում ու կոսմետիկ միջամտություններ այսօր թույլատրվում է, այսքանը լուսնայինի համար։ Տիգին Լուսյա, պիտի ասեմ, որ մեզ թվով ձեր հետևորդները մեզ հարցեր են ուղում և խնդրում են անպայման տալ, այդ մասնավորապես նշում են, արդյոք ճիշտ են այն գուշակները, որոնք ասում են, որ պատերազմական շրջան է սկսվելու, պատերազմ է լինելու, երկար շարժեր, նման բնական աղետներ։ Աղետները չի վերջացել, կլինի Թուրքիայում, հատկապես Ադրբեջանն էլ հիմա կսկսվի, մենք սենց շորշոփով թեթևակի կանցնենք, այն մեծ հարվածները ինչ-որ եղել ա մենք չունենք, բայց այդ որ ես էլ լսեցի, ինչ շատ-շատ գրեցին ու վախեցած են ժողովուրդը, որ վախեցած են, որ խստի վարքելված է, այդքան ասել կլինի, ես էլ չեմ հասկան, մինչև ամսի 5-ը լայնամասշտաբ պատերազմ, չկա տենց բան։ Հայաստան, Ղարաբաղ, Հայաստանը թողնում ենք, Ղարաբաղ, պատերազմը դեռ չի վերջացել, Ղարաբաղի հարցը դեռ որոշված չի, ինչ էլ շինարարություն են անում, ճանապարհ են փակում, ես են անում, են են անում, դա տարիների, տարիների պատմություն ա, ես չգիտեմ երբ ա լուծվելու, շատ կարևոր մենք բաներ ունենք Հայաստանում, շատ կարևոր, միմա մենք բոլորը ստի, որպեսի Հայաստանի Ղարաբաղի հարցը լուծվի, որպես ես պատերազմական, ես իրար ինչ ասես ասելը դա վերջանա, ժողովրդը պետք ա լինի միասնական, մի մարդու նման, որտև հային ոչ ոք չի օգնի, չի էլ օգնելու, չսպասենք դրան, ոչ մեկի վրա մենք հույս չպտի դնենք, եթե մենք այդ քոչարի պարը հենց այնպես չի է, ես դիները գիտեք, որ ինչքան միասնական են իրանք, իրանց պարը տեսեք տենց ոնց ա կոչում, չգիտեմ ուսուսի տված, որ պարում են երկար, մի հատ առաջ, երկու հատ հետ, երևի հակառակը, կին տղամարդ բոլորը, միասին նույն դանդաղ պտտվում են շուրջ պարը, միասնականություն է այդ քոչարին, մերն էլ ինչ-ինչը, ուր է այդ քոչարի պարը, մենակ թռնում են, բայ պարը այնքան լուրջ խորհուրդ ունի, տեսեք որտեղից որտեղ ասեցի, մեր հայերի պարերը հիմա մի քիչ լավ առաջ են,
Աֆրիկյան ցեղերի վայրի բարեր մարդկանց նման թռնում են, վայրենությունը դա մեջը հավաքված կոտակված բաներ կա, որ դուրս է տալը։ Այն կանացի, կանացի ու նազելի բարերը չկան, նազելի Սևանի, հիշում եք, կամ են կակաշների բարը, ինչքան սիրուն էր, Զանգեզուր բար ունեինք, ինչքան նազանք կար այդ կանացի, չկա այդ նազանքը, թռնում են, թռնում ու գոռում, թռնում ու գոռում։ Այդ կուտակված է մեջը մեր ժողովրդի ցասումը։ Բարեբարից խոսացիք, տեսեք, ինչ է իմ հիմնական ասածը, որպես այս վիճակից անդադար ասում եմ, երբ այս վիճակից դուրս գալու, ինչ ղեկավար ուզում է հիմա գա, ում ուզում եք բերեք, դրեք, վերևից իջացրեք, ոչ մեկը չի կարող միանգամից այս Հայաստանի, Ղարաբաղի հարցերը լուծի, չի կարող, սա հին կեղտոտ մի պատմություն է, որ գնում է։ Ուղղակի վարչապետի գալը Կապչունյովը ինքը երկվորյակ էր, այս երկվորյակի գալը, որ ինֆորմացիա նշանակում, անցյալի ինֆորմացիան բերեց առաջ, հակառակ դիմացի նշանը աղեղնավորը, որը նպատակային պետք է լինի այդ ինֆորմացիան, այս նպատակը հիմա ինչ է, միասնականություն լինել, անցյալի կեղտի տուախտից ու դավաճանությունների հիման վրա այս ամեն ինչ եղել, որ բացահայտվել է, մենք պետք է լինենք միասնական, այն առաջվա սխալները չկրկնվի։ Ու մի քիչ սեր լինի, կորել է այս ամենը, չես, ինչ ասես իրար ասում են նույն հայնը, ու շատ վատ բանա, ես խնդրանքը շատ մեծ, ամեն առաջին էքստրասենսը, պայծառատեսը, թե ես չգիտեմ, ով որ նու համարեմ, ով կեր, որ այս աշխատանքով զբաղվում են, մարդկանց հետ շփվում են, երբեք վատ ինֆորմացիա չտան, շատ սխալ բանա, խոսքը գործա։ Ու հերիքա իրար թուրք ասենք, հերիքա թուրք ասենք, թուրքը գալիս է, ինչքան իրար թուրք ասեցինք, այդպես է լինելու, բոլորը բոլորի մեջ թուրք են տեսնում, իրանք իրանց համար անդեթ հանգիստ ապրեն, մենք էլ իրար, մենք ավելի շատ դրանով ցույց ենք տալի միրով լինելու, մեր մեջ կթուլացնում ենք։ Եվ չուրախանանք ոչ մի երկրի պատերազմով, մահերով, երկրաշարժներով, չուրախանանք, անեծքները վերջացնենք, ու չսպասենք հիմա վերևից ինչ-որ ձիավոր պետք ագա կամ չգիտեն որտեղից ով ուղարկի կարգի բեր, ով էլ գա այսպես է, որտեղ ահավոր կեղտոտված ամեն ինչը, մենք պետք է միասնական լինենք, ոչ մեկի վրա հույս չդնենք, ոչ ոք մեզ չի օգնելու, այս միասնական ուժն է բոլորին ցույց տալու տարբեր երկրի մարդկանց, որ հայ ժողովրդը ինչքան կուրա, որտեղ չեն ուզում, որ մենք բարգավաճենք, մենք ծաղկենք, որտեղ գիտեն չէ, հնից էլ գրվում է, եթե հայերին թողեցիր, իրանք դառան միասնական, ամբողջ երկիրը շուռ կտան, հենց սրա համար են անում, որ մենք սենց մասնատված ենք ու ստացվում է իրենց մոտ։ Տիկին Լուսյան, ձեր հետևորդների շատերը մեզ հարցնում են, որքանով են հավաստի որոշ գուշակների, մարդավ գուշակների այն կարծիքը, որ Էրդողանի առաջիկայում դաժան մահ է սպասվում։ Այդ բան չկա, ճիշտ առողջականի խնդիրը լուրջ է, ես նայել եմ ծուկը համաստեղությամբ, փետրվարի 26, կինն էլ ծուկ ու և շատ ուժեղ կին ունի միջալուց իր կողակիցը, խիստ մայրա, խիստ ծնողա ու իր ընտանիքը պահողով ամուսնու կողքին կանգնած է, Էրդողանը պաշտպանված է, կարող եմ ասեմ աշխարի ամենամեծ դիվանագետն է համարվում, ամենամեծ շատ ուժեղ մոլորակներ ունի, երեկ նորից նայել եմ լուսի մարս իրար վրա աղեղնավորում, իր ամեն ինչը նպատակային է, հիմա եթե վերցնենք, մենք քանի որ ցավը վիշտ ենք տեսել, իրան մեղադրում ենք, ինչ սխալ բան է անում, բայց իր երկրի համար կարող է լավ բան անում, ես չգիտեմ, ես ընդեղ չեմ խորացի, ես հիմա նայեցի զուտ իր առողջականի համար, առողջականը այդքան լավ չի, բայց չի մահանա, որ սենց հիմա սխալ բաներ են խոսում, եթե ինքը կարողացավ ձգել կոնե մինչև հուլիս, օգոստոս, ընտրությունները վերընտրվել է, այտենց տեսել եմ, չգիտեմ հիմա, հետո չաս է նսենց չասեցիր, կնտրվի ինքը նորից, բայց օգոստոսից հետո այդքան լավ չի երևում իրա մոտ, դեռ կյանքին վտանգ չկա, բայց հիվանդությունը կա, ու այստեղ պեչի սենց ասենք, որ տեսեք ինքը հայր հետ ինչ ձևի վարվեց, դրա համար իրա մոտ այդտենց ցեղավ, իրա վրա հիմա շատ վատ, քանի որ քաղցկեղ անտեղ գնում, այո,
ուժերը թուլացած է իր, իր վրա այդ մոգական ազդեցությունները շատ է ազդում, ու կարող այն ընդդիմադիրների կողմից էլ ինքնելը դելիքը թշնամիներ ունի, բավականին թշնամիներ ունի, չնայած պաշտպանված է ինքը համարվում, ու մի բան 12 տարի 12-րդ պրեզիդենտն է, չէ՞, ինչքանով հիշում եմ, եւ այդ 12-13 տարի ինչ ինքը ղեկավարում է, արդեն իր ժամանակը հասել է դուրս գալու, արդեն հասունացել է, դրա համար իրան տեսեք առողջականի, հետո մի բան ինքան ուժեղ է իր մոտ, ահա որ ուղեղի տեր մարդ է, մենք գիտենք ինքը ինչ լոժայի մեջ է գտնվում, ինքը ոչ մեկից չի վախենում, քանի անգամ ասել է, ես ոչ մեկից չեմ վախենում, բացի Ալլահից, եթե դուք չեք որոշելու իմ կյանքի տևողությունը, դա Ալլահը կորոշի, այդ ո՞ր մի պրեզիդենտ է այդքան աստուանն տալիս, հավատքով է ինքը շատ, հենց հավատքով է, բայց տեսեք ինչքան ցավեր է իր մեջ, այս հիվանդությունը ինչը որ ինքը հիմա իր մոտ ունի, դա ահավոր ցավալի է, ցավը շատ է, ինչքան վատ բան կա, ինքը տանջվում է, չնայած գիտենք, որ ինչքան լավ գիտակ անվանի բժիշկներ կլինեն իր մոտ, ամեն ինչ կանեն, որպեսի լավ լինի, բայց ինչ իմանաս, բնության օրենքին չես կարող հակառակվել, որտեղ ինչ անում է բնությունն է անում, ինքը վախկոտ մարդ չի, ու դիմանում է այդ ցավերին, թող Աստված հեռու պահի մարդկանց, որպեսի այն մարդկանց, որ քաղցկեղով չհիվանդանան, որտեղ ես հիվանդությունը չեմ համարում, ասել ոչ պատժի հիվանդությունն է քաղցկեղը, որտեղ դա ահավոր մարմնական ցավ, ամբողջ մարմինը ցավում է, իսկ դա պատժի արդեն, մի կին ինձ գրել էր, ինչի ես դու տենց ասում քաղցկեղի մասին, որ երեխա էլ կա քաղցկեղը ու ինքը ինչ մեղք արել, ստեղ երեխան մեղք չարը, ծնողինն է, կա բաներ, որ ամեն ինչը գալիս է ծնողից, ամեն ինչը գալիս է ընտանիքից, ամեն ինչը յուրաքանչյուր հարցը, եւ նարկոմանիայի, եւ հոմոսեքսուալիզմը, ինչքան վատ բան կա, խաղամոլությունը, ծանր վատ հիվանդությունները, ամեն ինչը գալիս է ծնողից, փոքրուց, արգանդից, պտուղից, ինչպես է մայրը ծնողը դաստիարակում սնում իր երեխային, այդ կրծքի կաթից էլ սկսած, ինչպես ասնում, ու այդ վախի սինդրոմը մեջը դրած է, այսպեսի մի բան կա, ես գրեցի երկար, աստղաբանությունը նայեք արվեստը համարում, ինչպես բժշկությունն է արվեստ, որը օգնում է հավասարակշռել, այո, հավասարակշռել անցյալը, էպիգենետիկական աստղաբանությունն էլ գոյություն ունի, այդ կարմա, որ ասում են այդ էտը համարյա, բայց ես կարմա չեմ ասում, ես գեների վրա եմ շատ ուշադրություն դարձնում, որ իրոք լուրջ գիտությունը, ու դա աշխատող է, էպիգենետիկական ծրագիր գոյություն ունի, որը մաքրել է հարկավոր ջնջել սխալները անցյալի, հիմա, հենց հիմա, ոչ տասես, լավ, սպասեք, մեծանամ, ես քան կլինեմ, կամ ես բանը եսպես կանեմ, նոր կանեմ, հենց հիմա պտի տում ակրես, այս լուսնային օրերը, որ կարդում եմ, հենց էմպես չի, եթե մի քիչ մարդիկ ուշադիր հասկանան, խորքային լսեն, սենց մակերեսորեն չնայն, է, ինչի համար եմ ես լուսնային օրերը կարդում ու խորհուրդներ տալ, որտեղ դա ամբողջ աշխարհը միայն հայերի համար չի, մաքրման ամեն յուրաքանչյուր օր ունի խորհրդանիշ և մաքրում, հենց հիմա դու պետք է մաքրվես, ու վահան ունենաս, կրակ է վահանը համարվում, եթե դու ներքինից մաքրվեցիր, այդ չար ու անդուր բաները մաքրեցի, դիմացի հարվածը քեզ չի խփի, իսկ չարությունը ինքը բնության մեջ կա, ջնջում ես անցյալի սխալները, հենց հիմա պիտի անես, ու անել հաստատուն, հիմնվել անցյալի իմաստության վրա, այդ տատիկների խորհուրդները մեծերը մենք շատ պետք է լսենք, գնահատել կյանքի արժեքները, որ չկա, ինտուիցիան աշխատացնել, դա սրտի ձայնն է, սա էլ եմ ուզում ասել, մենք պետք է լսենք մեր սրտի ձայնին, ոչ թե գլխին, ուղեղին, գիտակցությանը, գիտակցությունը շատ սահմանափակ է, անսահմանա ենթագիտակցությունը, այդ քնի ժամանակ ենթագիտակցությունն արթնանում է, ու սրտի ձանի, սիրտը կանգնեց, մարդը մեռավ, բայց ուղեղը տեսեք, մարդը եթե կաթված կա ստանում, ինքը պարկած է, ինքը ոչինչ չի զգում, բայց սիրտն աշխատում է դեռ, սրտի շնորհիվ չէ մարդն ապրում,
Ինչ լինում է սրտի նախփում, ասում է սրտով սիրի, սրտով խոսի, սրտով մտածի, ես սրտով եմ անում, սրտանց արա, սիրելով արա, սիրտը սերն է, դրա համար հարվածը շատ է գալի, մենք ուղեղը որ նայում ենք, այդ պոպոքն է, երկու կիսագնդեր, չէ, նայում ենք ինչքան ծալքեր կա, ես այդտեղ շատ եմ ասում, շախմատ խաղացեք, որ մարզանք կլինի ձեր ուղեղը, շախմատ էլ չես ուզում, խաչբար արա, չնայած այնքան պրիմիտիվ անկրագետ են խաչբարները, դա էլ է ուղեղի մարզանք համարում, բայց սրտի վրայի մկանները տեսեք ինչքան շատ է, մարդ կարա հաշվի, այն մանր անոտներ ինչքան շատ են, այդ բոլորը այդ ամբողջ մարդու մեջ է, յուրաքանչյուր քայլից առաջ մարդ պետք է լսի իր սրտի ձայնը, ծրագրեր կազմել առաջ գնալու համար։ Տեսեք, խոսեցի կնոջ մասին, կնոջ դերի նշանակությունը իրոք այսօր շատ կարևոր է, այ ասացիք, որ Էրդողանը շատ ուժեղ կին ունի, որ իր ընտանիք համուր պահում է, ընդհանրապես մեր հասարակության մեջ ինչպիսին պիտի լինի կնոջ դերն ու նշանակությունը։ Մեր հայ կնոջ ինքան ախրխոր բաներ կա, Հայաստանը Քարտեզը մեր հայկական մայրն է, կինը, մայր Հայաստան, ոչ մի երկրի աշխարի բոլոր այդ քարտեզները ոչ մեկը սենց մայրի կերպար չի, կնոջ կերպար չի, կենթանիներ են, ուշադիր նայեք, բոլոր մինչև անգամ ընձուխտել կա, ուխտել կա, կենթանիներ են, միայն Հայաստանն է, մայրը, որ մայրը մեր Հայաստանում շատ կարևոր է, ու կնոջ, մեր հայ կնոջ ուղեղը աշխարում համարվում ամենադասական ուղեղը, ինչը որ մեր հայ կինը կարա անի, բայց իրան շատ է տանջում, մի կին կար, ինձ այդ, լավ, սպասեք, սա ասեմ, որ ժամանակից առաջ չգնեմ, ստեղ կարևոր մի բան կա, ինչի հիմար ես սենց բաներ է կատարվում ամբողջ աշխարում ու Հայաստանում, հենց Հայաստան համար վերստենք, որտև ինֆորմացիան տեղեկատվությունը ամբողջ աշխարում բաց է գնում, այս ինտերնետը փչացնում է, մենք ինտերնետից ով ասես վեճը մտնում, ինչ ասես գրում է, վատ-վատ բաներ, ամենքն իրանց կարճ սահմանափակ ուղեղով կարծիքներ, ենթադրություններ են անում ու քաոսը գնաց վատի, պետք է մտածենք ու հասկանանք, որ նորություն չկա այս աշխարհում, եթե Մաշտոցը տարերի գյուտն է արել, արդեն դա եղել է, դա արդեն եղել է, եթե Մենդելևը աղյուսակն է արել, քիմիական, էլի նորից եղել է, գյուտեր չկա, Պյութագորեսը եթե թվերն է արել, էլի տեսեք եղել է, գյուտ չկա, բայց հիմա գյուտեր են հնարում մարդիկ, գյուտեր, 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 որը ճիշտ չէ, կամ կործանարարը, տեզերքը հիմա խառնում են, այս գյուտերը բերեց արհեստական ծնունդների, գյուտերը բերեց ընստեք ու շատ հեռու չգնանք, ավելի ինձ մի քսամանափակ բաներ ասեմ, որ կանանք հիմա իրենց արհեստական լուրացնում են ամեն տեղը, արդեն տղամարդիկ էլ են լուրացնում, տղամարդիկ էլ են, տեսեք բնության օրենքի խախտում է գնում, որը հետևանքներ բերում ծնունդի գաղափարի, ազգը, տեսեք ինչ բան եմ գրել, ազգը սեքսուալ անբավարարված հիվանդ է, հիմա, մեր ազգը, ընտանիքների բաժանությունը, հիմնական, զույգերն իրար հետ չեն քնում, շատ են բողոքում, կինը մտածում է, եթե ամուսինը հետը չի քնում, ուրեմն ինչ-որ մեկն ունի, պարտադիր չի, հիվանդ է, թույլ է, գնում է իմպոտենտության, եթե հատկապես նարկոտիկ կամ խմիչք է օգտագործում, մի անգամ չի, կամաց-կամաց բերում է դրան ու որը տալիս է նյարդային վիճակի խանգարում, սխալ են ապրում շատերը, մեր կանակ մազոխիստ են, որովհետև ամեն ինչ իրանց վրա վերցնում են, կեսուրից վատ վերաբերմունք կար համարանք, ստրկական վիճակ, ամուսնու ցարփեցողություն, դավաճանություն, ծեծ ու ճարտ, երեխաները ընտանիքում երբեք կարող չեն մեծանա, եւ ես կինը չի բաժանվում, իր իրավունքը չի բարձրացնում, ես էլ դեմ եմ միշտ, բոլորը գիտեն, ամեն կարգի բաժանությունների դեմ եմ, բայց արդեն հասունացել ապահը, եթե դու աշխատում ես, ապրում ես քո երեխաների համար, այդ երեխեք այդ ընտանիքում լավ չեն ապրի, իրանք սիրով չեն մեծանա, ու նույն շղթան շարունակվելու է այդպես հերթով,
Եթե կին եղավ իմաստուն, ամուսինը չի դավաճանու, իրա կողմից չի գնա։ Եթե ամուսինը իրա կողքից գնում, ուրեմն ինքը հիմար է, դուրակ է, այնպես մարդու հետևից չեն գնում։ Լուսյա, բայց ասեմ ձեզ, որ շատ են նաև քննադատությունները վերականացած չէին և ոչ միշտ դա հիմնավոր է։ Քննադատությունները շատ են, հիմա այս վերջերին, ոնց որ ասենք ժամանակահատվածներ լինի, շատ հիմա գրում են կեսուրի հարցի հարաբերության համար, այս վերջերս էլ խոսեցինք, արդեն քանի տարի ամուսնացած են երիտասարդ զուգեր են, երեխա չունեն։ Նաև այս առողջական վիճակ երկուսի մոտը ոնց որ թե նորմալ է, բժշկել գնում են նորմալ է, երեխա չունեն, ինչի որովհետև հարցը կեսուրին չի հավանում։ Հետը չի խոսում, խրովում է, քեն է քաշում, մեջքով է կանգնում, մարամարում է, չի թողնում, որ ամուսինը տղան գնա իր մոր մոտ։ Հարսը իր ամուսնուն չի թողնում, որ գնա մոր մոտ, խրով է, այդ աղջիկը երեխա չի ունենա, չի տրվում վերևից իրան երեխա։ Ինքան բան կախարի, այն ապսեն, որ կոտրում է հարսիկ, հարսու պերսան, ներս են մտնում։ Ես մի անգամ ասեցի ու մի կողմից էլ մի քիչ քննադատվեցի, այդ սխալն են խոսում էլի, այդ ապսի կոտրել է հնից գալիս է, բերան-բերան, հազար բերան, իր փրչարը խափանվում է, դա այդպես չի, դա ասում է մոռացի քո անցյալին դեղի դաստիարակությունը, դու մտնում ես այս օջախ, այս տան օրենքով ես ապրելու, որտեղ ամեն ընտանիք իր օրենքն ունի ու հարգանքը դեպի մեծ էր, եթե դու այդ տղայի հետ ամուսնացել ես, սիրում ես, այն մաման է իրան բերել ես աշխարհ, որ դու այդ մոր երեխու հետ ես, տղայի հետ ես ամուսնացել, ու դու այդ մամային առամարում ես, դրա համար տերը քեզ երեխա չի տալիս, դա ամբարտավանությունն է, մենք էլ գիտենք բոլոր ամբարտավանությունները կանանց մոտ հատկապես երեխան խնդիրներով է ծնվում։ Եթե ուզում ես երջանիկ ապրել, պետք է խաղաղ ընտանիք ունենաս, պետք է բարի լինեք, այս շատ եմ ասում զույգերին, ես մի նա ինքը փողունի չունի, որտեղ աշխատում, սիրուն է, գեշա ինչա, զույգերն իրան ամենաառաջինն է, պետք է ընտրեն, հավանեն բարության համար։ Հենց աղջիկների նայեք, որ ձեր ամուսները բարի լինեն, տղաներ նայեք, որ ձեր կանայք բարի լինեն, ես իմ տղաներին էլ եմ ասել շատ։ Շատ-շատ եմ, անընդհատ ասում եմ այդ բանը, հարսը պետք է լինի ամենը առաջինը, կենցաղը մաքուր, բարի, հոգատար և ամուսնուն սիրող, վերջ, եմ մնացած բաները ճաշեփել, ինչը, դրանք երկրորդական բաներ են և կսովոր են, սովորով են, ամեն առաջինը բարությունը, եթե զուգերի միջև բարություն եղավ, այդ ընտանիքը լավ կապրի, դեղ երեխեքը ճիշտ կծնվեն։ Բայց ամբարտավան են, մեկը մեկից բարձր է, եթե աղջիկն ամուսնանում գալիս է այս օջախ, արդեն պետք է մոռանա իր ընտանեկան հորմուր դաստիարակություն ամեն ինչ, ոչ ամեն օր հեռախոսով խոսում են մամա հետ, մաման ամեն ինչ պետք իմանա, իհարկե կեսուրներ էլ կան, որ այդքան ճիշտ չեն, որտեղ ահավոր էգոիստ խանդոտ կանայք էլ կան, որ չեն ուզում, որ իրա տղու կողքը, տղայի կողքը ինչ-որ մեկը լինի, որ իրան սիրը անդեպ ուշադիրը լինի։ Կեսուրն իրա մեղավորությունն ունի, կեսուրների վրա էլ պետք է շատ բացատրվի ասվի, բայց դա էլ գրված է, տղան ամուսնացավ, էլ քոնը չէ, արդեն իր կնոջն է, բայց մաման ուզում անդադ իրան, դա 3 կիլոյի, 10-20 կիլոյի պատմությունն է, ես ասել եմ, եթե մարդը ծնվել է 3 կիլո, հետո դառնում է 20 կիլո, 20-ից 3-ն է քոնը, բայց դու ուզում ես ամբողջ 20 կիլոն լինի քոնը, այդպես չի լինի, մարդուն պետք է ազատ թողես, հարկավոր չի ձեր անձնականը ցույց տալ մարդկանց, այս ինտերնետները, որ ամեն ձևի նկարվում են, ինչ անում են, գցում են ինտերնետ, մարդիկ նայում են, մարդիկը վշտի մեջ է, սուքի մեջ է, լավ չի ապրում, մեկ էլ տեսնում է, դու քո սերը ամբողջ աշխարհին ցույց ես տալի, մեկ էլ մինից գովք է գնում իրանց ամուսիներին, սիրող ընկերներին կամ երեխեք, ինչ ես ուզում ցույց տա, սիրեն քո համար գաղտնի, չէ որ սիրտը փակ է, ինքը ճակատին չի, սիրտը քիթ չի, որ բոլորը տեսնան, փակ վիճակում են, չես դու քո սերը համատարած, սերը դարել է սովորական մի բան, 30-40 տարեկան կինը հարց է տալու, իմ մարդ իմ ընկեր ինձ սիրում, ասում, այս տարիքին դու սեր ես խոսում, հարգանքն ուզի, բայց դու սեր տալիս ես,
Տղաները այս վերջերս շատ են ինձ գրում, օգնեք ինձ, իմ ընտանիքը քանդվում է։ Ինչ անեմ, ես ինչ պետք անեմ, միշտ ասել եմ, կախարդական փայտիկ չունեմ, ոչինչ չեմ կարող անել։ Կինը պետք է սիրի իր տղամարդուն ու հարգի, ոնց որ իր մեծ երեխայի։ Նախանձն ու չարությունը շատացել է։ Նախանձ ու չարությունը կա, մոռացել են ով է եղել։ Գերազանցիկները ինչի համար, ինչ հարց տվել են, դա եմ հիմա ասում։ Ինչի համար գերազանցիկները, լավ սորողները կյանքում այդքան տեղ չունեն, որտեղ իրանց մոտ ամեն ինչ սենց ծրագրավորված է, գնում է։ Իսկ այն մարդիկ, որոնք որ լավ չեն սովորել, նրանց մոտ կյանքը լավ է ստացում, որտեղ նրանց մեջ ազատության գաղափար կա, նա ձգտումներով է, նա պետք է գնա ստեղծի, մտածի, ուղիղ այդ կոմի վրա լավ է աշխատում։ Իսկ երազանցիկները նախանձը չարությունը դուրս է գալիս, որ մենք այսքան սովորել ենք, բայց այն անգրագետը տեսիչ դառավ, որտեղ նա ավելի աշխատասեր ու ձգտումն է, իսկ դու քո դիպլոմով կարմիր, կարմիր դիպլոմով, շքանշաններով ես, մեդալներով ես ուրախանում։ Եվ անձնական էլ լավ չի լինում, որտեղ ամուսնուն էլ անդրադարձում ես, լավ եմ սովորի, դու ես, թող չամուսնաներ։ Միջակ սովորողները կարողանում են ավելի օրը օգտագործել, ստեղծելու ծգտողին ուժեղանում են։ Տեսեք հերթով ինչերա գնում։ Մոլորակներ, աղետներ չեն բերում, ջրհեղեղը, քամիները, երկրաշարժները այլ կողնորոշվել են տալիս իրադարձությունները, քաղաքական լինի, բնության գործողություններ լինի, մարդկանց կյանքի դասավորումն է տալիս արագ-արագ պտտվող մոլորակները։ Այս վախերի ընտանիքների համար էլ ասեմ, փորձ են արել առնետների վրա, որ հոսանքահարել են առնետներին, հղի առնետին հոսանքահարել են, ու այդ վախը մտավ մեջը, 4 սերունդ այդ վախ առնետների մեջ կա, բայց իրանք հոսանք չեն տալիս։ Եվ այդ հոտը, որ այդ հոսանքից հոտ է գալ, այդ հոտն էլ իրանց գենի մեջ մտնում է, այդպես էլ մարդն է։ Եթե փոքր ժամանակվանից անդադ մայրը երեխուն չի կարելի, դու լավը չես, դու սխալ ես, դու ես, արդեն մեջը մտավ ու տենց գնում է, որ ինքը չի կարող։ Նարկոմանն ինչի էլ այդպես լինում, խաղամոլներն ինչի էլ այդպես լինում, փողի վախն է։ Մի ծանոթներից մտերի մեկը կար, ին ժամանակ շատ են ակումուլատորներ գողանում մեքենայից, հիշում եմ, մեր հարևանն էլ կար, ինչքան տուն էր գալի մեքենան, կանգնացնում էր բակում, ակումուլատորը հանում էին, դնում էին, դուրս պահում էին, որ չկողանային։ Հետո մի անգամ խանութում իջնում է, որ սիգարետ առնի, գալիս տեսնում ակումուլատորը չկա։ Տեսեք, կան տարբերություն արեց, գնաց այդ մի 5-10 րոպե, որտեղ իր մեջ վախի սինդրոմը մտել էր, վայ կգողանա։ Այսինքն ինչի շուրջ, ինչքան վախենում ես, խոսում ես, անում ես, դա կատարվում է։ Ես ուզում եմ մի բան կարդամ պարոն Խուշչյանից, կանանց համար, որ մեր կանայք շատ-շատ են վախենում, անհանգստանում ընտանիքների համար ու բողոքները շատ-շատ է։ Հիշում եք, այդ գին կար, որ ձեր համակյուղացին էր, շողոկատ արդին, ես անունը բարձր ասում եմ, շատ այնք ինքը միշտ էլ գրում է, որ այս անգամ համ ընկավ, մի երգիչ կար, ես լսեցի ինտերնետում, ին Աշոտ Առաքելյան էր, հայերեն երգում է, ռուսերեն էլ է երգում, անցյալ ու ներկայի մասին երգեր, բոլոր իմ մտածող են կանայք, որոնք իրոք մայր են, ես իրանց ուղարկեցի, հետո խումբ ունեմ, այդ խմբում ես ուղարկեցի այս երգը, բոլորը նույն կարծիքին են, որ ինչքան ճիշտ էր սա, ինչքան տանջված է մեր ազգը, ինչ ամեն նույն բանն է, նույն բանը գնում անընդհատ շարունակվում է, հիմա այն ընտանիքներում, որտեղ այդ լարված վիճակը կա, կենցաղային, սոցիալական, անձնական հարցերից ելնելով, այդ երեխեք այդ ընտանիքում մեծացան, նույն բանը շարունակվում է դա, այն մյուսին, այն մյուսին, որտեվ սխալ են ապրում։ Այս կին ինչ ա գրել, երգը լսելուց հետո գրեց, հուզվեցի, մտքով գնացի պատանեկություն, երջանիկ անհուկ, 90-ական թվականներ, տեսեք, անկեղծ գրելը, պսակվեցինք ու մինչև այսօր մտածում ենք, ոնց աշխատենք, ոնց ստեղծենք,
փողը միշտ քչություն է անում, ինչ որ բան է կիսատ է մնում։ Հետո ինքս ինձ ասում եմ, շող ջան, աղջիկներին փսակելու ես, հարսանիքը, օժիտը, թորնիկներից, ամեն ինչ արել օրորոցից, սայլակը, անկողինը, նվերները, տեղն ու տունը, ամեն ինչ արել սարքավորած, շինած դրել եմ։ Կուզեի մեզ հետ կապրի, չի ուզի մեզ տղու համար էլ սարքել ամեն ինչ դրել եմ, կուզի մեզ հետ կապրի կուզի, չի ուզի, գնա իր համար առանձին վարձով կապրի, ինը կատունի, որ պսակվի է ժամանակ, ինչ կասես, այ քիրաջան, գումարի կարիք միշտ էլ կա, բայց մարդը պետք է իր ոտքով վերմակ, իր ոտքը վերմակի չափով մեկնի, շատի հետևից չընկնելով, շատի հետևից ընկնելով քչիցել է զրկում, այո, Աստված տա մեր ցանկությունները համընկնեն իրար հնարավորությունների հետ բարին բոլորիս։ Այո, այն մարդիկ, ովքեր որ ծկտում են, լավ բան է ծկտումը, բան չունեն, բայց խափում են։ Տաքսիստը խափում է, շատ է խափում։ Ինքը գին է դնում, օրակեսից սկսում է թանկացնել, այդ բոլորից գիտենք։ Շուկա գնում ես, խափում են։ Գյուղացի մշակ մարդ, ես միշտ աշխատում եմ գյուղացիքի ծառնել, ովքեր հենց իրան կրացած հողի մշակ մարդիկ են, վերավաճառողներից այդքան չեմ ուզում։ Քաշի մեջ խափում են, որակի ապրանքի մեջ խափում են, ապրանքը նայում ես սիրուն փալող, բերում ես տուն մի քիչ հետո, արդեն ինքը ճլորում է, ինչ որ բան են փչում, կանանչիներից հատկապես համեմից նավթի բենզինի հոտ է գալիս, չգիտեմ ինչի, ես չեմ կարողանում առնեմ, ու անթատ ասում են, 50 դրամի 100 դրամի համար են բանում, խափում են։ Ու այդ գումարը գնում է իր աստուն, այդ գումարը իրանք չեն կարում վայելեն, որտեղ այդ ընտանիքում միշտ հիվանդություններ է լինում։ Բոլորը խափում են, այն Սունդուկյանի ասած։ Դիպ խափում են, զիմզիմովի, խափում են, բոլորը խափում են, ու հետո բողոքում են, որ ինչի ասեց, այս ղեկավարն է։ Մեր ժողովուրդը շատ է սիրում իր մեղք, իր սխալները կողքինի վրա բարդի։ Այսօր բողոքական թեմա եղավ, որովհետև տեսեք ինչ հետաքրքիր է, այսօր Լուսինը գտնում է կույս համաստեղությունում, տալիս է մանրակրկիտ խոսակցություն, մաքրման օրը համարում, սիտես, ինչ կա մարդը հանում է դուս խոսում ասում է, մաղնա, հիմա 20 թվականից այս կողմ ամբողջ աշխարհում մաղը տիրոշ ձեռքն է, բոլորին քցրա, մեջը տանում է բերում է, տանում է բերում է, պատերազմի համար եմ ասում, այս Ուկրաինա և Ռուսաստան դեռ չի վերջացել, ես ծայրը չեմ տեսնում, ինչ որ գրում են շատ բաներ ստուտա, իմ խնդրանքը նորից եմ ասում, շատ եմ, որտեղ ինքան գրեցին այդ օրն ինձ, մի քանի էքստրասենսներ, թե ես չեմ էլ նայում, ես ասել եմ բլոկ եմ, արի միջում ինքան սիրուն բաներ կա, չգիտեմ ով ինչ ասել, ուղղակի գրում են ու խնդրել եմ չուղարկեն էլ իրանց ոչ մի ելույթ, այս լայնամասշտաբ պատերազմի համար, որ վախեցած են ժողովուրդը, ինչ պետք է անեն։ Ես որ ասում եմ պատերազմ պետք է լինի, եթե սկզբից որ ասեմ, ինչ էին անելու ժողովուրդը, փախնեն Հայաստանից, գիտեք ինչքան ստրես է, ոչ մի բան չես կարող անել, ամեն ինչ ծրագրավորված է, ամեն ինչ, պատերազմեր զոհեր տալիս աշխարհում է տենց։ Տեսեք Ռուսաստանը փակել ամբողջ ինտերնետը, որ մարդիկ չիմանան ինչ էր անտեղ կատարվում։ Գիտեք ինչքան զոհեր կա, ու հայեր էլ շատ կան, Ուկրաինայում շատ հայեր կան, որ զոհվել են, երիտասարդ տղաներ են, գրում են իրանց հարազատներն ինչ, ինչի համար գնացել են հողի համար, մահացավ։ Ու եստեղ կոնկրետ Պուտինին, Պուտին ինչի հարձակվեցիր քո հոր վրա, Ուկրաինան քո հերն էր, ինչ ես հարձակվել, ինչի հարձակվեցիր, ինքը սխալ բան արեց, լավ չի վիճակը Ռուսաստանի, շատ տարածքներ, շատ տարածքներ, շատ տղեր կմասնատվի, կփոքրանա, և Թուրքիան, և Ադրբեջանը, կփոքրանա, սահմանների հարց, շատ հարցեր կորոշվի, մենք հանգիստ պետք է ապրենք ու ծաղկացնենք մեր երկիրը, որտեղ Հայաստանում իրոք լավ բաներ սպասվելու է, ես ասել եմ նորից միշտ էլ կասեմ, բոլորը դեռ ժամանակ է պետք, բոլոր երկրներ, ովքեր վատ մեզ հետ վարվեցին, իրանց մոտ ավելի վատ է լինելու, մենք ոչ մեկից օգնություն չսպասենք, միայն մեր հույսները ստենենք մեր վրա, որտեղ ամեն անհատ մենակ եկել է աշխարհ, մենակ եկել է, ոչ ոք մեր ձեռքից չի բռնել հանել դուս, մենք մենակ ենք եկել, բայց տեսեք կեսարան հատումը հանեցին դուրս, հանեցին դրամեր, այս ախր շատ ամբողջ երկրագունդը արգանդն է,
որտեղից ծնվում է կյանքը, ամեն ինչը, ու արևն է, իսկ ես երկրագունդը փլվում է արդեն, ճաքում է, ճաքը, հողն էլ տանկում է մեր հարոցողը, եղանակը այստենց կլինի ամեն հաղորդման վերջում ասում եմ, արև մթոտ, անձրևներ, շատ կլինի, այդ մեր մտքերն է, լույսը բացվում արևը, ուրախ, լավ, ուրախացի, որտեվ Աստու գաղափարն է, ու սկսում ես ընկնել այդ մարդկանց մեջ, ինտերնետ մտնում ես, տեսնում ես այսօր ում փնով ես, ում կլնգես, ով մի բան արել է մի կեղտոտ բան ասի, ինչ է դա իրան տալի, ու սկսում ես արդեն եղանակը վատանալ։ Ես ուզում եմ արձականցյանի կնոջ համար ասեմ, այ գրել է, որ անպայման նշել է, ես հարց եմ տալիս, այդ կինը, Նատալիա, հա, ում է ինչ վատ բան արել մեր հայ ժողովրդին ու Հայաստանի Երևանի համար, մի վատ բան, թող մեկը մի հատ նստի մտածի, ինչ վատ բան արել, հան պարոն Խուշչյան։ Ես կասեմ, որ բացի լալիտ վատ բան չի արել։ Այդքին ինչ եկել է ասպարես, թե գլխարկ կտնի, թե բիրետ կտնի, դա ոչ մեկի գործը չի ու շատ ճիշտ է, ամբողջ Անգլիան գլխարկ կտնում։ Դա էթիկայա, կուլտուրա, որ մեր չոբան ազգին դա չի սազում, ով ասես իրա վրա խոսած, ով ասես, կուլտուրական կիրտ կինա իրա պահվածքով, այդքան խոսել է, ես մի վատ մեկին փնովի, մեկի մասի մի կեղտոտ ցինիկ բան, պահի իրա լպիրջ պահի, լկտի պահի, ինչ ասես իրա մասին գրեցին ես, իրա գործերի հետ կապված որ եղել է, ինքը ով է, որ այդպես լուսաբանել է այս բաները այդ կնոջ մասին, հազար մարդ հազել է թող ճանաչված չլիներ, տեսնեմ այդպես բան կլիներ, այնքան ընտանիքներում այդպես հարցեր կա, այդ բոլորս գիտենք, դե եկեք ամեն ինչ հանենք, այն կեղտոտ սավանը, հանենք գցենք էջերը, թող բոլորը կարդան ու տանեն ինչը, այդ մեր ազգի կուլտուրան է, էթիկան է, կարդում եմ մնաց մարդիկ են այդ կնոջ մասին չարախոսում, որ չեմ ուզում ես գրեմ, ես ընդհանրապես ոչ մեկին չեմ պատասխանում, ուղղակի հարց եմ տալի, իմ շրջապատում էլ եմ ասում, այդ կինը ում է վատ բան արել, լավից բացի, դպրոց բաց արես, չէ, այդ մարմնամարզության է ինչ, չունենք մենք տենց բան, արձանքանցյանը լնդեկյավառում ենք բաներ արել, ինչի մարդիկ լավ բանը չեն ուզում տեսնել, չի կարում խոսի, հայմա ինչ անենք չի կարում խոսի, Սերժի ժամանակ այդքան դեպուտատ է նստել, ով էր կարում խոսեր, ոչ մեկներ չեր խոսում, քնում են, խրստում են ժողովի ժամանակ, այդքան էլ ճիշտ, չի կարելի, եթե որևից է մեկը, պարոն Խուշչյան, ես վերջնական ասեմ, որևից է մեկ, ով ուզում ան լինի, բարձրացան, հատկապես այն մարդիկ, ովքեր հանրության հետ շփվում են, ղեկավարի, չգիտեմ ում մասին, իմ մասին թեկուզ, չարախոսում է, վատաբանում է, ինչ-որ վատ բաներ ասում, ինքը կուլտուրա չունի, ինքը անդաստիրակա, ես այդ մարդկանց արդեն անուն եմ գտել, գիտեք ինչ է կոչվում, տեղական գժեր, իրանք տեղական գժեր են, մեր տեղական գժերն են, որ իրանց պահել չգիտեն, հոգեբուժարան իրանք պետք է գնան, չի կարելի, դու քո դաստիրակություն ես ցույց տալի, անդաստիրակն է, ինչ ես դու մարդու մասին վատ բան խոսում, թող Աստված մեզ մի քիչ խելք տա էլի մեր ժողովրդին, գլուխները պայծառանա, արթնանում ենք այդ արևը տեսնենք, ջերմությունը ստանանք ու չչարախոսենք, այսքանը։ Գրատիկին Լուսյա, շնորհակալ եմ այսօրվա համար, ես պիտի ասեմ, որ պատահական չի, որ ձեզ ամեն կիրակի հազարավոր դեպեմ, որտեղ սպասում են, լավ երեք, առողջ, իմ, և ամենակարևորը միշտ կանացի։ Շնորհակալ եմ։ Սերի բարեկամներ, հերթական անգամ Մոսկվայից հեռավար տարբերակով զրուցում էին Աստղաբան Հոգեբան Լուսյա Հակոբյանի հետ, այսօր այսքանը, ցտեսություն։